Շարունակում ենք։ Եվրամիությունում Հայաստանի դեսպանը երկու հարցազրույց հետևել, հուշագրավ ու իրարամերժ հայտարություններ արել։ Տիգրան Բալայանը Moscow Times-ին տված հարցազրույցում հայտարել է, թե պետք է հստակ սահմանել, թե ինչու է Հայաստանը դժգոհ հապկից։ Դա տեղի չի ունեցել Լեռնային Ղարաբաղի պատճառով, ոչ էլ Լեռնային Ղարաբաղի տարածքում Ադրբեջանի էթնիկ զտումների և ռազմական գործողությունների պատճառով, այլ Հայաստանի տարածքում ռազմական գործողությունների պատճառով։ Ըստ Բալայանի, մեր պնդումները ծագել են 2021 թվականի մայիսից, երբ հարձակվել են Հայաստանի տարածքի վրա, դիրքեր են գրավել Հայաստանի տարածքում, իսկ ՀԱՊԿ-ի հետ մեր գործընկերներին օգնության խնդրանքից հետո մենք նույնիսկ պաշտոնական պատասխան չստացանք, նույնը վերաբերում է ռուսներին։ Նույն լրատվամիջոցի հետ զրույցում Տիգրան Բալայանը նաև հայտարարել է, թե Լեռնային Ղարաբաղի նախկին ղեկավարներին, որոնք եղել են ռուսական խաղաղապահ զորակազմի պաշտպանության տակ ու գտնվել են օթանավակայանի ռուսական ռազմաբազայում, ռուսների կողմից են հանձնվել Ադրբեջանին։ Ըստ Բալայանի, ռուսաստանաբնակ հայ գործարար Ռուբեն Վարդանյանին, Լեռնային Ղարաբաղի վերջին պետնախարարին, առևանգել են Լաչինի միջանցքից, որտեղ ռուս խաղաղապահները պետք է երաշխավորեին վերջինիս ազատանցումը։ Վարդանյանը փորձել է մեկնել Հայաստան, Ադրբեջանն իմացել է, թե ինչ մեքենայով է մեկնում, կանգնեցրել են ու ապօրինի առևանգել Լաչինի միջանցքից, որի անխափան գործունեությունը պարտավոր էր ապահովել ռուսական կողմը։ Իսկ մյուս նախկին ղեկավարները, Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, Ադրբեջան են տեղափոխվել բառացիորեն Լեռնային Ղարաբաղի օթանավակայանում տեղակայված ռուսական խաղաղապահ կոնտինգենտի բազայից։ Նրանք գտնվել են օթանավակայանի ռուսական բազայում և գտնվել են ռուսական պաշտպանության ներքո։ Հաջորդ իսկ օրը Եվրամիությունում Հայաստանի դեսպանը հարցազրույց է տվել Պոլիտիկոյին, հայտարարել, թե Հայաստանի արտաքին քաղաքականության փոփոխությունը, որը հանգեցրել է Եվրամիության հետ ավելի սերտ հարաբերությունների հաստատմանը, սպառնալիք չի ներկայացնում Մոսկվայի համար։ Հայաստանի աշխարհագրությամբ է պայմանավորված, որ նա պատմականորեն ու գործնականում այնքան շատ կապեր ունի Ռուսաստանի հետ, որ միայն երևակայողները կարող են մտածել, որ Հայաստանը ինքնասպանության քայլ կանի, փորձելով խարխլել Ռուսաստանի շահերը տարածաշրջանում, ասել է Տիգրան Բալայանը։ Մինչ դեսպանը նման հայտարություններ է անում, Ռուսաստանից ընդհուպ սպառնալիքներ են հնչում Հայաստանի հասցեին։ Ռուսաստանի հայերի միությունը, որի ղեկավարը տխրահրճակ Հարա Աբրահամյանն է, օրերս ցեղասպանության զոհերին հիշատակին նվիրված համաժողով է հրավիրել Մոսկվայում, որտեղ հատուկ հրավիրել է այնպիսի անձանց, որոնք ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու փոխարեն վիրավորանքներ ու սպառնալիքներ են տարածել Հայաստանի Հանրապետության դեմ։ Ռուսաստանի պետդումայի ԱՊՀ հարցերով հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Կոնստանտին Զատուլինը հայտարարել է, թե Հայաստանի խորհրդանի նախագահը միջամտում է ռուս-ուկրաինական պատերազմին, աջակցություն հայտնում հակառուսական բանաձևերին։ И вот сегодня, к стыду, этот человек является председателем Национального собрания Армении. Несколько лет назад, в 2020 году, когда я был в Армении, он пригласил меня на ужин. После ужина, который происходил недалеко от центральной площади, я уже собирался уходить, он говорит, нет, давайте вместе с вами выйдем и пройдем по площади. Я говорю, зачем? Ну вы же такой популярный в Армении, сказал мне Ален Симонян. Я хочу быть рядом с вами, когда мы будем гулять по площади в Ереване. А сегодня он рассказывает то, что он рассказывает. Кто-нибудь в Армении, кто-нибудь из наших друзей в Армении, чувствует упрек в связи с тем, что эти люди продолжают работать, руководить и направлять Армению. Пусть это будет сочтено вмешательством во внутренние дела, но есть дела поважнее внутренних. Это честь, справедливость и для русского, и для армянского народа это все. Ելույթներ են ունեցել Հայաստանի իշխանությունների հասցեին վիրավորանքներ տեղացել հայկական ցակումով Սեյմոն Բաղդասարովն ու Անդրանիկ Միհրանյանը։ Մեկ այլ ռուս փորձագետ, Մոսկվայի պետհամասարանի հեռուստատեսության բարձրագույն դպրոցի դեկան Վիտալի Տրետյակովն էլ Հայաստանին սպառնացել է նոր պատերազմով, Հայաստանին սպասվում է Ուկրաինայի ճակատագիրը, ասել է նա։ Вот путь Украины, если армянский народ не передумает, и армянское государство в нынешнем виде, вот он перед вами. Так и будет. Какая к тому времени? Я не исключаю, что воевать с Россией придется. Не исключаю по тем настроениям, которые я сейчас слышу, по тем упрекам, которые по отношению к России. Во всяком случае, политическая война уже началась. Политическая борьба с Россией уже давно началась и сейчас идет.
Я не собираюсь давать, естественно, советы народам и странам, но я, как и другие русские из Москвы, из России, которые регулярно бывали, дружили с армянами и местными, и московскими, неоднократно бывали в Армении, ездили туда, ну, действительно, как в родной дом, ничего не опасаясь. Я хочу узнать, а что сами армяне дальше они по отношению к России думают? Разорвать окончательно? Потому что один человек так решил, или ЦРУ так решило, Анкара так решила. Ну тогда скажите просто, все, мы с вами. Вы нам надоели. Ваша опека, там, спасали вода, не спасали, Арарат не дали нам, ну и так далее. И все, ну тогда ясно. Я не знаю, как себя вести по отношению к Армении, как к стране сейчас. Просто не знаю. Ну, допустим, я то приеду. Ի տարբերությունական հայ հակահայ գործիչների հայկական կամ ռուսական ցակմամբ Մոսկվայից նաև ողջամիտ ձայներ են հնչում։ Ռուսաստանի արտգործնախարարության միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի միջազգային հետազոտությունների ինստիտուտի առաջատար գիտաշխատող Նիկոլայ Սիլայևը Մեդիամաքսի հետ զրույցում նշել է, թե հայերի վտարումը Ղարաբաղից ուժեղ հարված էր Ռուսաստանի հեղինակությանը։ Это сильный удар по российскому престижу. И то, что армяне были изгнаны из Нагорного Карабаха, это сильный удар по российскому престижу. И то, что хотя Россия вписалась, в том числе и силами миротворческого контингента, в то, что вопрос остается спорным, тем не менее этот вопрос был решен, вопрос о статусе Карабаха, причем без уведомления России, это тоже удар по российскому престижу. И то, что миротворцы и Россия в целом не могли вмешаться в ситуации, когда оказывалось силовое давление на армян на Нагорном Карабахе, это тоже удар по российскому престижу, без сомнений. Ռուս քաղաքագետ Միխայել Ալեքսանդրովն էլ հայտարել է, թե Ռուսաստանում ոչ ոք չի պատժվել արտաքին քաղաքականության հայկական ուղղությամբ ձախողման համար։ Ըստ Ալեքսանդրովի, Ռուսաստանը չի ցանկանում, որ Արևմուտքը ներկա լինի Հայաստանում և ընդհանրապես Անդրկովկասում, բայց այս պլանը իրականացնելու համար ընտրվեցին ոչ պիտանի միջոցներ։ Փոխանակ Հայաստանին օգնեին հետ մղել ադրբեջանական ագրեսիան, Լաչինի միջանցքի շրջափակումը, այնուհետև Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումները կանխելու փոխարեն ռուսական կողմը չմիջամտելու դիրք որդեգրեց իբր Ռուսաստանի դաշնակից Ադրբեջանի հետ չվիճելու համար։ Միխայել Ալեքսանդրովի խոսքով Ռուսաստանը չի կատարել իր պարտավորությունները ոչ միայն խաղաղապահ առաքելության մանդատով, այլև Հայաստանի տարածքը պաշտպանելու համար։ Իսկ հիմա ռուս պաշտոնյաները դժգոհում են, որ Հայաստանում Եվրամիության առաքելություն է հայտնվել և հայ-ամերիկյան վարժանքներ են անցկացվում, բայց ինչու զարմանալ, դա իրենց մեղքն է և նրանք հասցրին այս իրավիճակին, ընդգծել է նա։ Ալեքսանդրովին հիշեցնեմ, ադրբեջանական սադրանքի հետևանքով ձերբակալել էին ապրիլի 24-ին, ապա ազատ արձակել։ Մոսկվայի միջազգային հարաբերությունների ինստիտուտի ռազմաքաղաքական հետազոտությունների կենտրոնի նախկին առաջատար փորձագետ Միխայել Ալեքսանդրովը հայտնի էր դարձել, երբ 2018 թվականի դեկտեմբերին Երևանում մարզահամերգային համալիրում կայացած Լազարևյան ակումբի նիստում ուշագրավ բացահայտում արեց, նշելով, որ Ռուսաստանը Իսկանդերը առաքել է միայն Հայաստանին, այլ ոչ Լեռնային Ղարաբաղին ու Ղարաբաղյան հակամարտության մեջ չի կարող օգտագործվել, իսկ նշանառության համակարգը Հայաստանի վերահսկողության տակ չէ։ По поводу комплекса «Искандер». Конечно, это мощное оружие, которое создает впечатление защищенности Армении и выступает существенным средством сдерживания, конечно, от агрессии. Но тут надо понимать одну простую вещь. Россия поставляла «Искандер» Армении, а не Нагорному Карабаху. Я так думаю, что в конфликте в Нагорном Карабахе он не может использоваться. Тем более надо учитывать, что система наведения-то на цель, она как бы находится вне контроля Армении. Находится вне контроля Армении.
Поэтому, если армянская сторона попытается его использовать самостоятельно, без согласования с российской стороной, а такое согласование будет возможно только в случае, если сама Армения подверглась нападению, то Искандер превращается в обычную болванку. 2022 թվականի դեկտեմբերին Միխայել Ալեքսանդրովը խոսել էր Լաչինի շրջափակման մասին, նշել էր, թե ռուս խաղաղապաների դեմ գործողությունների համար Ռուսաստանը կարող է հրթիռներով հարվածել Բաքվին։ Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի ռեկտորատը անմիջապես հայտարարություն էր տարածել, թե փորձագետի խոսքերը վնասում են Ռուսաստանի եւ Ադրբեջանի դաշնակցային հարաբերություններին։ Միխայել Ալեքսանդրովին հեռացրել էին ՄԳԻՄՈ-ից։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Կատարի պետության վարչապետ արտգործնախարար Շեյխ Մուհամադ բին Աբդ ալ-Ռահման ալ-Թանիի հետ։ Հատուկ ուշադրություն է դարձվել տարածաշրջանային փոխկապակցվածության հարցերի։ Նախարարը ներկայացրել է Հայաստանի կառավարության մշակած խաղաղության խաչմերուկ ծրագրի մանրամասներն ու առավելությունները, որպես ծոցի երկրների ու Սև ծովի միջև ենթակառուցվածքների զարգացման լավ հնարավորություն։ Միրզոյանը Շեյխին ներկայացրել է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում վերջին զարգացումները։ Նախարար Միրզոյանը պաշտոնական այցի շրջանակում հանդիպել է նաև Կատարի պետության խորհրդատվական խորհրդի նախագահ Հասան բին Աբդալա ալ-Ղանիմի հետ։ Երկու տեղ ընդգծվել է Հայաստանի և Կատարի միջև զարգացող քաղաքական երկխոսության կարևորությունը, որին էական խթան են հաղորդում բարձր մակարդակի փոխայցելությունները։ Զրուցակիցները անդրադարձել են նաև ժամանակակից աշխարհաքաղաքական զարգացումների պայմաններում արկամարտ հարավերժներին։ Ընդգծվել է համանազատման գործընթացում առավել հստակության ապահովման կարևորությունը 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա։ Իսկ փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը հանդիպում է ունեցել Կատարի պետության ներդրումային գործակալության ներդրումների հարցով փոխտնօրեն Շեյխ Ֆայսալ բին Թանի ալ-Թանիի հետ, քննարկել են առևտրի, ենթակառուցվածքների զարգացման, գյուղատնտեսության ու հնարավոր այլ ոլորտներում կատարական ընկերությունների ներգրավվածության մեծացման հարցեր։ Արտգործնախարար Միրզոյանի այցն ուշագրավ է մի շարք իրադարձությունների ֆոնով։ Խոսքը Կատարի Արաբական Էմիրությունների, Թուրքիայի և Իրաքի միջև քառակողմ համաձայնագրի մասին է, որը ըստ էության արևելք կարևմուտք լոգիստիկ մեծ ծրագրի մասին է։ Դրա համար կողմերն Իրաքում կներդնեն միլիարդավոր դոլարներ։ Հայաստանի արտգործնախարարը Կատարի արտգործնախարարի հետ խոսել է խաղաղության խաչմերուկի մասին։ Սա իհարկե հայկական դիվանագիտության այսպես ասած նոր ստանդարտ է, սրա մասին խոսվում է ամենուր։ Սակայն մեծ հավանականությամբ հենց այս հարցն է եղել Կատարյան այցի օրակարգային առանցքում, հաշվի առնելով Իրաքի հարցում քառակողմ համաձայնությունը։ Փետրվարին Մյունխենի անվտանգության համաժողովում տեղի ունեցավ Հայաստանի և Իրաքի վարչապետների հանդիպում, իսկ մարտին էլ Իրաք պաշտոնական այց կատարեց Հայաստանի նախագահը։ Կարծես նկատելի է, որ Երևանը փորձում է ինչ-որ կերպ հաղորդակից լինել Իրաքյան խաչմերուկին քառակողմ համաձայնությանը։ Ուշագրավ է, որ Միրզոյանից հետո Կատար է մեկնում Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովը։ Այցի այսպես ասած պաշտոնական նպատակը կամ առիթը Արաբական լիգայի երկրների տնտեսական ֆորումն է։ Կա արդյոք ընդհանուր որևէ ուղիղ բովանդակություն Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների Կատարյան այցի համատեքստում, թե պարզապես ժամանակագրական զուգորդում է։ Իրանի պաշտպանության նախարար Մոհամադ Ռեզա Աշտյանին ասել է, որ Հնդկաստանի հետ Իրանի պաշտպանական և ռազմական համագործակցության խթանումը կարող է նպաստել տարածաշրջանում անվտանգության և կայունության բարելավմանը։ Իրանական լրատվամիջոցների փոխանցմամբ նախարարն այս մասին խոսել է Հնդկաստանի պաշտպանության նախարար Գիրիհար Արմանեի հետ հանդիպման ժամանակ։ Հանդիպումը կայացել է Աստանայում Շանհայի համագործակցության կազմակերպության երկրների պաշտպանության նախարարների 21-րդ նստաշրջանում։ Ըստ Աշտյանի, Թեհրանի և Նյու Դելիի միջև համագործակցության բազմաթիվ հնարավորությունները կարող են օգտագործվել Արևմտյան Ասիայի զգայուն տարածաշրջանում և հնդկական թերակղզում խաղաղություն ու անվտանգություն հաստատելու համար։ Հնդկաստանի պաշտպանության նախարարը իր հերթին կոչ է արել զարգացնել երկկողմ համագործակցությունը ծովային ոլորտներում, մասնակցել ռազմածովային զորավարժություններին և այլն։
Հնդկաստանը Հայաստանի թիվ 1 գործընկերն է սպառազինության գնման ոլորտում, մեր երկիրը մի քանի հարյուրավոր դոլարների սպառազինություն է գնել Հնդկաստանից։ Իրանն էլ հարավային հարևանն է, որի հետ ավանդաբար լավ հարաբերություններ կան։ Իրանը բազմիցս նշել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը կարմիր գիծ է իր համար։ Ըստ մի շարք աղբյուրների, հնդկական զենքը Հայաստանը առաքվում է հենց Իրանի տարածքով, հաճախ ռուսական կողմից մատակարարումները խափանելու փորձերի ֆոնին։ Ուստի, զարմանալի չէ, որ Իրանի և Հնդկաստանի պաշտպանության նախարարների հանդիպման արծարծված հարցերի վերաբերյալ ադրբեջանական լրատվամիջոցները գրել են ընդգծված մտահոգությամբ. Իրանը և Հնդկաստանը ռազմական միություն են ստեղծում։ Հաքինազի այս վերնագիրը իհարկե ամեն ինչ արժե։ Թե Հնդկաստանը, թե Իրանը երկողմ և երկկողմ շփումներ ունեն Հայաստանի հետ, անցած տարվա ապրիլի 20-ին Երևանում կայացել էին Հայաստանի, Իրանի և Հնդկաստանի արտաքին գործերի նախարարությունների միջև երկկողմ ձևաչափով առաջին քաղաքական խորհրդակցությունները։ Հանդիպմանը մասնավորապես քննարկվել էին տնտեսական, տարածաշրջանային հաղորդակցային ուղիներին առնչվող հարցեր, նախանշվել մշակութային ու միջմարտկային կապերի խորացման և տարբեր ոլորտներում երկկողմ համագործակցության հեռանկարները։ Կողմերը պայմանավորվել էին շարունակել համագործակցությանը միտված երկկողմ ձևաչափով խորհրդակցությունները։ 2023-ի մայիսին էլ Հնդկաստանի առևտրատնտեսական կազմակերպության նախագահ Ասիֆ Իքբալը հայտարարել էր, թե Հայաստանը, Հնդկաստանը և Իրանը աշխատանք են տանում Պարսից ծոց Սևծով միջազգային տրանսպորտային միջանցքի նախագծի վրա։ Նա նշել էր, որ հարցն այժմ քննարկվում է երեք երկրների ղեկավարների մակարդակով և նախագծում նախատեսվում է ներգրավել նաև մասնավոր հատվածին։ Եվ այժմ զրուցելու եմ ռազմական փորձագետ ԱՊՐ-ի Արմենիայի գիտաշխատող Լեոնիդ Ներսիսյանի հետ։ Բարի երեկո, պարոն Ներսիսյան, շնորհակալություն ձեզ միանալու համար։ Պարոն Ներսիսյան, ավելի եթե մեծ տարածաշրջանի համատեքստում ենք դիտարկում, իրանական կողմը պնդում է, որ Հնդկաստան-Իրան համագործակցությունը ռազմական, ռազմատեխնիկական ոլորտում կարող է նպաստել տարածաշրջանի և հարավային Կովկասի կայունությանը և անվտանգությանը, հա։ Այս համագործակցությունը ինչպես կարող է էապես փոխել նաև կամ ազդել մեր տարածաշրջանի անվտանգային ճարտարապետության վրա։ Քանի որ մեր բնական ճանապարհը միացնող Հնդկաստանի հետ հենց Իրանով է անցնում, պետք է հասկանալ, որ համ Հայաստանի և Իրանի գործնական գոնե լավ հարաբերություններն են կարևոր, համ Հնդկաստանի լավ հարաբերությունները Իրանի հետ։ Դրա համար, եթե մենք տեսնում ենք զարգացում հնդկա-իրանական հարաբերությունների մեջ, իսկ դա լուրջ զարգացումներ կան, հատկապես տնտեսական ոլորտում, դա մեր համար շատ կարևոր է։ Ինձ թվում է, որ այդ ոնց որ տենց ռազմական ինչ-որ բլոկի մասին Պարսկաստանի ու Հնդկաստանի երևի մի քիչ շուտ է խոսել, որովհետև պարզապես տենց ֆորմալ բլոկ մտնելը Հնդկաստանի համար կարող է խնդիր լինի Իրանի հետ, օրինակ նույն սանկցիաների հետ կապված։ Իրանք աշխատում են բավականին բալանսավորված քաղաքականություն վարել համ արևմտյան և համ արևելյան երկրների հետ լավ հարաբերություններ պահպանելով, բացի պարզապես Պակիստանից, որ իրանց թշնամի երկիրն է, ու Չինաստանից, որի հետ իրանք հիմա ահագին սահմանային խնդիրներ ունեն։ Դա այն է պատճառներից մեկը, օրինակ Ադրբեջանը վերջին շրջանում հատկապես ընդգծված թիրախավորում է նաև Հնդկաստանին։ Դե պարզապես դա տարբեր պատճառներ ունի, առաջինը, որտեվ Ադրբեջանը Պակիստանի հետ հենց մոտիկ հարաբերություններ ունի, օրինակի համար դեռ մի ամիս առաջ մոտավորապես որոշ քանակի ադրբեջանական զինվորներ մասնակցեցին ռազմաշկերտում Պակիստանում, Իսլամաբադում, իսկ եթե մենք խոսանք ուրիշ պատճառների մասին, պարզապես իրանց դուր չի գալիս, որ Հնդկաստանը Հայաստանին ռազմատեխնիկական օգնությունը աջակցում և վաճառում ազինամուսենք ու զինամուսենք։ Հնարավոր է,
Ըստ ձեզ մեզ համար ավելի կարևոր է, որ Իրանը ավելի շատ կամ ավելի սերտ համագործակցություն ունենա Հնդկաստանի հետ, քան օրինակ հարաբերությունները ինտենսիվ խորացնի ռուսական կողմի հետ։ Ոնց ես նշեցի, Հնդկաստան այն երկիրն է, որ աշխատելու է բոլոր պարտներների հետ լավ հարաբերություններ ունենա, եթե դա իրանց շահերից բխում է, իրանք չեն փչացնելու իրանց հարաբերությունները Ռուսաստանի հետ, լրիվ տենց։ Հիմա օրինակ հիմա իրանք զենք էլ գրեթե չեն գնում էլ Ռուսաստանից, երկու պատճառով, մեկը որ զենքը չեն ստանում, նաև ոնց որ մենք չենք ստանում Ուկրաինայի պատերազմի պատճառով, երկրորդը որտեվ արևմուտքի կողմից ճնշում կա Հնդկաստանի վրա այդ թեմայով, ու իրանք ինչ-որ սենց ասած կարմիր գծից չեն անցնում, որը կբերի արևմուտքի հետ էլ ինչ-որ կատաստրոֆիկ հարաբերությունների դեգրադացիայի, նույնը մենք կարող ենք ասել բոլոր ուրիշ երկրների հետ համագործակցության մասին, իրանք բավականին բալանսավորված են աշխատում, դրա համար Հնդկաստանը ու Իրանը կարան մոտիկանան, բայց այնքան ինչքան, որ դա Հնդկաստանին չի վնասի։ Մեր համար ինձ թվում է դա մեր շահից բխում է, որովհետև նույն օրինակի հետ, ինչը որ ես նշեցի ամենասկզբում, նույն կապը Հնդկաստանի ու Հայաստանի հենց Իրանով է գնում, ու այդ շատ կարևոր է, որ խցանումներ որևէ չլինեն, իսկ եթե այդ երկու երկիրը լավ հարաբերություններ ունեն, խորը այդ խցանումները դժվար թե առաջանան։ Նաև Ֆրանսիան բավականին լավ հարաբերություններ ունի Հնդկաստանի հետ, Ֆրանսիան նաև Հայաստանի ռազմատեխնիկական համագործակցության առանցքային կարևոր գործընկերներից մեկն է, եւ Ֆրանսիայի դեսպանը վերջերս էստեղ նշեց, որ իհարկե իրանական կողմի հետ ունեն տարաձայնություններ, բայց Հայաստանի տարածքային ամբողջականության ինքնիշխանության հարցում նրանց մոտեցումը նույնական է։ Կարող է ձևավորվել որոշակի առանց կայս երկրների մասնակցությամբ, այդ թվում եւ Հայաստանի։ Իրանը ու Ֆրանսիան ես մի քիչ չեմ պատկերացնում, որ հիմա կարող լինեն ֆորմալ ինչ-որ հարաբերությունների մեջ, դա անհնարին է գրեթե, հատկապես այս վերջի իրադարձություններից հետո, որ եղան Իրանի հարվածների հետ կապված Իսրայելի տարածքին, բավականին կոշտ Ֆրանսիան անդրադարձավ այդ հարվածներին, և ինձ թվում է, որ ստեղ տենց ինչ-որ լուրջ չի կարելի դիտարկել այդ տենց տիպի ալյանսը, բայց Ֆրանսիան, Հնդկաստանը ու Հայաստանը և նաև Հունաստանը, այդ չորս երկիրը ունեն պոտենցիալ ունենալ ինչ-որ ռազմական բլոկին գոնե մոտ ձևաչափ իրար հետ աշխատելու։ Իսկ նման հնարավոր բլոկի, այսպես ասած, ձևավորումը որքանով պետք է նաև օրինակ նույն իրանական կողմի, հա, այսպես ասենք, կարմեր գծերը համաձայնեցնի կամ իրանական շահերը հաշվի առնի։ Բնականաբար Իրանին դա այդքան էլ պետք չէ, Իրանը կուզենա, որ Հայաստանը հենց իրանց հետ ավելի մոտիկ հարաբերություններ ունենա, բայց եթե մենք վերցնենք ինչ է կատարվում այս պահին, հələ որ ինձ թվում է Իրանը այդքան շատ կոշտ ինչ-որ դիրքավորում Հայաստանի նկատմամբ չի ընդունել, Ֆրանսիայի հետ օրինակ ռազմատեխնիկական համագործակցության հետ կապված կամ ֆրանսիական ինստրուկտորների աշխատանքի հետ Հայաստանում կապված, դրա համար այդ կարմիր գծերը անցած չեն, ինձ թվում է, որ այս պահին, ու այդ կարմիր գծերը ինձ թվում է ավելի շատ կապված կլինեն օրինակի համար ինչ-որ արևմտյան ռազմաբազայի, ասենք Սյունիքում, հա, դա արդեն երևի իրանք ավելի վատ կանդրադառնան դրան, ու կարող է օրինակի համար փորձեն խնդիրներ սարքել նույն ռազմատեխնիկայի օրինակի լոգիստիկայի հետ կապված, ու դա ավելի ինչ-որ մեծ բարձություն է Հայաստանի համակարգապերի,
բայց մենք այսօր չունենք դա այս մաուրակայքում, մեզ չի որ հերթ կա կարինացների կազմապազը հաստանցը։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի ռազմական փորձագետ, ապրի Արմենիայի գիտաշխատող Լեոնիդ Ներսիսյանի հետ։